Բարի երեկո։ Ուժի մեջ հրմտել Եվրամիության նոր պատժամիջոցները Ռուսաստանի նկատմամբ։ Միացյալ Նահանգները հայտարարել է պատժամիջոցները խստացնելու մասին։ Ռուսաստանը հրապարակել է իր կողմից նախաձեռնված, իր կողմից սահմանված պատժամիջոցների ցանկը։ Ահա այս կարգի տեղեկություններ մոտավորապես այս ձևակերպումներով մենք ստանում և հաղորդում ենք գրեթե ամեն օր։ Իսկ այս պատժամիջոցները, եթե ոչ այսօր, ապա վաղը զգացնել կտան և արևմուտքի երկրների ապրող ժողովուրդների և Ռուսաստանում բնակվողների կենսամակարդակի ապրելակերպի վրա։ Սակայն այս համատեքստում կարծես թե մի պահ մոռանում ենք Ուկրաինան, Ուկրաինայի պետությունը և ուկրաինացիներին։ Ինչպես են նրանք ապրում, ինչ է կատարվում, ինչպես են դիմանում և դիմադրում։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ հայ-ուկրաինական համագործակցություն կազմակերպության նախագահ Դավիթ Վանյանի հետ։ Բարի երեկո։ Բարի ձեզ։ Վանյան, մենք հանդիպել ենք մեկ անգամ, դա այն ժամանակ էր, երբ նոր էր ծավալվում այս ամենը, Ղրիմը արդեն անցել էր Ռուսաստանի տիրապետության տակ և արդեն պարզ էր, որ իրադարձությունները գնալով ավելի ծավալվելու և զարգանալու են։ Ինչ է տեղի ունեցել այս ընթացքում, ինչ իրավիճակ է հիմա Ուկրաինայում և մասնավորապես արևելքում։ Դա եթե հիշում եք, մենք այն ժամանակ ասում էինք, որ ոչ մեկը չի կարող ենթադրել, թե ինչպես ինչ չափով Ռուսաստանը կշարունակի Ուկրաինայում իր ռազմական ներգործությունը կամ գործունեությունը։ Դեռևս այն ժամանակ ուկրաինացիները հնարավորություն ունեին, շանս ունեին երկիրը փրկելու, եթե իրենք զբաղվեին երկրի հավաքումով, այսինքն եթե նոր իշխանությունները, որոնք եկան հեղափոխությունից հետո, ոչ թե զբաղվեին զուտ հեղափոխական արժեքների ներդրումով, այլ զբաղվեին իրենց տարածքներով, փորձեին հասկանային արևելքին ու արևմուտքին համատեղ, փորձեին ընդհանուր արժեքների հիման վրա երկիրը նորից վերաձևակերպել, բայց ցավոք դա տեղի չունեցավ, որովհետև արևմուտքը ֆինանսավորում էր նոր իշխանություններին, Ռուսաստանը ֆինանսավորում էր Դոնեցկի և Լուգանսկի հեղափոխական, այսպես կոչված հեղափոխական նոր իշխանություններին։ Եթե հիշում եք Պուտինի իր առաջի ելույթի ժամանակ ասաց, որ եթե տեղի ռուսալեզու տարրը կամ ռուսալեզու բնակչությունը ցանկանա իր իրավունքների համար ելույթ ունենալ, բնականաբար մենք կպաշտպանենք իրենց, և նույնիսկ Պուտինը ասեց, մենք կգնանք նրանց ետևից, և եթե դուք կրակեք, ստիպված կլինեք ձերոնց վրա կրակել, ես այն ժամանակ ես կտեսեմ դուք դեռ ինչ եք անում, և Պուտինը այդպես էլ արեց։ Ուկրաինան այսպիսի մի վիճակում է, կարծես ընկել է մի քաղաքագիտական թակարդի մեջ, մի կողմից իրենք հեղափոխություն են արել, ձգտում են դեպի Եվրոպա, ուզում են անկախ լինել, մյուս կողմից կանգնած են շատ լուրջ պրոբլեմների առաջ, հետս հետե հասկանում են, որ դա ոչ միայն Դոնեցկը կամ Լուգանսկն է, որ դա կարող է խորանալ, դրա համար ստիպված են գնալ այսպիսի մի զինադադարի։ Այդուամենայնիվ, այսքան ժամանակ անցել է արդեն, այդ զինադադարի պայմանավորվածությունը կա, Ուկրաինայում ռոմանտիկայի, հեղափոխական ռոմանտիկայի և լիրիկայի ժամանակներն անցել են, արդեն եկել է պրագմատիկ քաղաքական հաշվարկների, վերլուծությունների, եզրահանգումների ժամանակը, թե էլի շարունակում է այդ ռոմանտիկ տրամադրությունն ու տրամադրվածությունը, էլի տարբեր արժեհամակարգեր, տարբեր արժեքներ և տարբեր հերոսներ են արևելքում և արևմուտքում երկրի։ Հերոսները ցավոք տարբեր են, իրենք չկարողացան իրենց այդ բարդույթը հաղթահարել։ Այս պատերազմը մի տեսակ կոմպլեքսների, բարդությունների պատերազմ է։ Ռուսները, Ռուսաստանը մի կողմից տեսնելով, որ արևմուտքան ընդհանրապես շարժվում է դեպի իր սահմանները, վախենալով դրանից, ստիպված էր քայլեր ձեռք առնելու, կանգնեցնելու համար։ Արևմուտքում ուկրաինացիները ազգային գաղափարախոսության փոխարեն հակառուսական գաղափարախոսություն ունեն։ Այսինքն, եթե մենք հայերս մտածում ենք մեր երկրի մասին, մեզ միավորելու, մեր հողահավաք գոյության մասին ապագայում սերունդների մեջ թեկուզ և ուկրաինացիներն այդպես ինչ են, իրենք ամեն ինչ անում են, որպեսի տարբերվեն ռուսներից, սա մի պրոբլեմ է, որ իրենք դա չեն կարողանում գիտակցել, արևմտամետ հատվածը։ Ուկրաինական ազգային իդեան ձևավորվում է արևմուտքում, իսկ ուկրաինական ֆինանսները ձևավորվում են արևելքում, սա կոնֆլիկտ է, ներպետական, ներհասարակական կոնֆլիկտ է, բայց մյուս կողմից բնականաբար մարդիկ հասկացել են, որ հեղափոխության հետևանքում իրենք ընկան այսպիսի կոլապսի մեջ։ Հեղափոխության հետևանքում չէ, որ իրենց նախկին նախագահը զգուշացնում էր, ասում էր, որ
թերևս Պուտինը իրեն զգուշացրել է, որ եթե իրենք մտնեն Եվրոմիությունը, ինքը զորքեր կմտցնի, իրենք դրան լուրջ չվերաբերվեցին։ Եվ մի տեսակ պատասխանատվության զգացում չունեն այս նոր իշխանությունները, իրենք չեն հասկանում, որ վաղ թե ուշ կգան նոր սերունդներ, որոնք իրենց կասեն այն մասին, որ դուք հեղափոխություն արեցիք, արդյունքում երկիր կորցրեցինք։ Մի պահ կար, որ հնարավոր էր մի մասը երկրի փրկել, տարածքներ կորցնել, բայց ուժեղ պետություն դառնալ, բայց քանի որ Պուտինը իր հիմնական ուժը տեսնում է տեղի ռուս բնակչության մեջ, մի տեսակ անկառավարելի մի մասսա կա, որը հետս հետե ոնց որ ինքը եթե ուզենա կարող է արթնացնել, դրա համար ուկրաինացիները շատ վտանգավոր վիճակի մեջ են գտնվում, որովհետև Նովոռոսիայի սահմանները ոչ ոք չգիտի որտեղ են վերջանում։ Ֆինլանդիան էլ եղել Ռուսաստանի կազմի մեջ, Լեհաստանն էլ եղել 19-րդ դարում Ռուսաստանի կազմի մեջ, Ղրիմը 18-րդ դարում է մտել Ռուսաստանի կազմի մեջ, որտեղ են այդ սահմանները վերջանում, ոչ ոք չի կարող ասել, դրա համար ուկրաինացիները վտանգված են։ Փոխարենը շատ ավելի ուրվագծված է Ուկրաինայի արևելքի եւ արևմտքի ժողովուրդների հոգեոր սահմանը, այսինքն այն սահմանները, որոնք այսօր կան, այն սահմանները, որոնք Ռուսաստանը կամ արևմուտքն են տեսնում ապագայի համար, դրանք եւ մյուս կողմից ժողովրդի մեջ այս հոգեոր սահմանների լրիվ խառնաշփոթ է առաջանում։ Շատ կարևոր է լեզուն։ Այնտեղ, որտեղ խոսում են ուկրաիներեն, արևմտամետ է Կիրովոգրադ, Չերկասի, Կիև, Կիևի մարզ, այնտեղ, որտեղ խոսում են սուրժիկով կամ ռուսերեն, նրանք ռուսամետ են։ Սա մեկ, երկրորդը պատերազմի հետևանքով, մինչ պատերազմը գոլոդոմորի հետևանքով, արևելյան ու հարավային շրջանների բնակչությունը շատ լուրջ ձևով վնասվել է ու շատերն են 5 միլիոն մարդ ակորցել Ուկրաինան մինչ պատերազմ, եւ պատերազմի ժամանակ ես ճիշտ ասած չեմ հիշում ինչքան։ Հետո բերվել են նոր բանվորական մասսաներ արևելքից, այսինքն Ռուսաստանից։ Այսինքն սա նոր սերունդ է, երկու սերունդ է, որոնց բարեկամները, որոնց մտածելակերպը, որոնց արժեքները ռուսամետ են, ռուսական են։ Չնայած մյուս կողմից ես չէի ասի, որ դրանք 50-ից ավել են, դրանք մինչև 50% են, բայց ռուսամետ մասսան ավելի ռադիկալ է տրամադրված։ Այդ մեկ, երկրորդը, դրանք հիմնականում բանվորներն են, դրանք հիմնականում նրանք են, ովքեր արդեն հոգնել են ամենատարբեր հեղափոխություններից, իշխանությունները գալիս դրան, իրենք ոչինչ չունեն, իսկ նրանք, ովքեր կորցրելու բան ունեն, նրանք հիմնականում ներգաղթում են դեպի ներս, դեպի ներքին Ուկրաինա, նրանք, ովքեր ոչինչ չունեն, նրանք գաղթում են դեպի Ռուսաստան։ Սա զգացվում է։ Մենք այնտեղ շատ հայեր ունենք, շատ հայեր։ Հայերին առանձին ուզում եմ անդրադառնալ, բայց մինչև մեր հայրենակիցներին անդրադառնալը, Ուկրաինայում չկան գործիչներ, որոնք հավասարապես ընդունելի լինեն եւ վստահելի լինեն այս եւ այն կողմի համար։ Պարադոքս է, բայց չկան։ Կամ մի նախկին նախագահ Կուչման, որը ըստ էության 4 նախագահների մեջ միակն էր, որ կարողացավ Ուկրաինա կոչվող պետությունը ստեղծել, որտեվ տեսեք, Կուչմայից առաջ երբ Կրավչուկն էր, Ղրիմում նորից կային անջատվելու տրամադրություններ, Ղրիմը նույնիսկ նախագահ էր ընտրել, հրճակել էին անկախություն եւ այլն, Կուչման կարողացավ այդ ամեն ինչը կասեցնել, հաղթեց նույնիսկ, եթե հիշում եք, Կասա Տուզլա, Տուզլայի այդ դեպքերում եւ գիրք հրատարակեց Ուկրաինայի գաղափարախոսությունը պարփակելու համար, որը կոչվում էր Ուկրաինան Եռասիա։ Այսինքն տեսնում եք, նույնիսկ այստեղ տավտալոգիա կա։ Իրենց ամբողջ ազգային գաղափարախոսությունը մղված է, որպեսզի աշխարհին ապացուցեն, որ իրենք ռուս չեն։ Չնայած իրենք պիտի որ կոմպլեքս չունենան, չէ՞ որ Ռուսաստանը Ուկրաինայից է սկսվել։ Այդտեղ է Կիևյան Ռուսիայից, Ռուսաստանի ակունքները այդտեղ է։ Նայեք, ռուսները ասենք մի հացանավ են նոր ստեղծում, անունը դնում են Վլադիմիր Վելիկի։ Ուկրաինացիները արդեն պայթում են, ասում են, տես մեր Վլադիմիր Վելիկին, իրենք անունը դնում են Վլադիմիր Վելիկի։ Ռուսները այդ կոմպլեքսները չունեն։ Ռուսները մյուս կողմից համարում են, դե դուք պատկերացրեք, որ ռուսների համար Կիևյան Ռուսիան իրենց հայրենիքն է։ Ու մեկ էլ այսօր ասում է Կիևը դեմ է դուրս եկել Ռուսաստանին։ Իրենց համար դա նոնսենս է, չեն կարող հասկանալ, ոնց մեր հայրենիքը, այնտեղ որտեղից մենք արմատներով ենք, այսօր մեր դեմ է։ Դրա համար այդ իրենք այդ ռոպագանդիստական դաշտի նշանակությունը այս պատճառներից է ծնվում, իրենք ուզում են իրենց ժողովրդին տրամադրել։ Այսինքն այնինչ կատարվեց եւ այնինչ կատարվում է Ուկրաինայում, միայն
Ուկրաինայի ընդգրությամբ չէր պայմանավորված, արմատները շատ ավելի խորն են, ինչու ստացվեց այսպես, եթե բոլորից ընկալումների մեջ Ռուսաստան, Ուկրաինա նույն արմատներն ունեն, հա, ընդհանուր պատմություն ունեն եւ հանկարծ ամեն ինչ արվում է, որպեսզի տարանջատվի, բաժանվի, տարբերվի եւ այլն։ Կարծում եմ, որ երևի թե մենք լավ չէինք ճանաչում ուկրաինացիներին։ Իրենք ուկրաինացիները եւս թե արևմուտքում, թե արևելքում երբեմն ավշաց են, որ իրենք մեկը մեկի դեմ դուրս են եկել, բայց մի խավ կա եւ ընտեղ, որ մեկը մյուսին տանել չեն կարող, այսինքն ծայրահեղություններ կան, իսկ հիմա ծայրահեղություններն են ֆինանսավորվում, ծայրահեղություններն են մոդայի մեջ, այն նայեք, իսկ ոչ թե ճշնամասը, մարզեր կան, որտեղ ոչինչ չի կատարվում, Չերկասի, Կիրովոգրադ, Վիննիցա, Չերնիգով հանգիստ ապրում են, ոչինչ չի կատարվում, մարդիկ ինչպես ապրել են, իրենց համար եւ արևելյան, եւ արևմտյան արժեքները ընդունելի են, բայց այս կենտրոնը ոնց որ ոչ մեկը չի տեսնում, իրենք էլ հասուն չեն։ Գիտեք, երբ որ այս ուկրաինական հեղափոխության ամենամեծ հաղթանակը այն էր, որ ընտրվեց նախագահ բոլոր մարզերում առաջին տուրում, եւ հույս կար, որ նախագահը կարողանա այնուամենայնիվ լեզու գտնել արևելքի հետ, բայց նորից պատերազմ, մյուս կողմից էլ իրենց էլ մեղադրելի չի, որովհետև գիտեք, պատկերացրեք, որ մի երկիր դեմոկրատական կանոններով հիմա էլ գնում են ընտրությունների, բոլոր հարցերը մտցնում են պարլամենտ, պարլամենտում քննարկումներ, հաստատում նոր նախագահին, այսինքն այսպիսի մի երկիր, եւ մի ահռելի երկիր, որտեղ մի մարդ ամեն ինչ որոշում, ավտորիտար մի ռեժիմ, ոչ հավասար պայմաններ են, եւ մարդկային, եւ բանակային ռեսուրսների առումով, եւ այդ նույնն է, ոնց որ մի մարդատար մեքենա դուրս է եկել ճանապարհ մի զրահամեքենայի հետ։ Ուկրաինացիները չպիտի տարակուսել, թե ինչպես պատահեց, որ Ուկրաինա Ռուսաստան, ուկրաինացիները ռուսաստանցիներ, ունենալով ընդհանուր արմատներ եւ ընդհանուր պատմություն, այսօր թշնամացել են կամ թշնամացրել են։ Ես կարծում եմ, որ իրենք կկարողանան դուրս գալ այս պակուղից, բայց որ հիմա թշնամացած են, ու դա աստիճանաբար խորանում է, օրինակ ես հաճախ գնում արևմտյան Ուկրաինա ու կենտրոնական Ուկրաինա, այնտեղ երևի 1-1.5 ամիս առաջ մարդիկ այնուամենայնիվ չէին ընկալում այդ կողմի ժողովուրդներին որպես թշնամի, հիմա օրինակ ես երբ որ գնում եմ Լվով, ինձ լավ են ընդունում, բայց երբ որ իրենք տեսնում են Դոնեցկից եկած գաղթականի, նրան ասում են, դու ինչու ես այստեղ, գնա կռվի, ինչու իմ տղան այնտեղ կռվում, դու այստեղ ես, իրենք իրենց լավ չեն ընդունում, իրենք մեկը մյուսի հանդեպ թշնամացած են, իսկ հայերս մենք եւ արևելք են գնում, եւ արևմուտք, եւ հյուս, եւ հարավ, մեզ լավ են վերաբերվում, իրենց մեջ արդեն թշնամանք հասել մանվել։ Ուկրաինան այսօր ինքնիշխան պետություն է, ես դժվարանում եք ասել, ես ինքնիշխան պետություններ շատ քիչ եմ ճանաչում աշխարհում ընդհանրապես, ինքնիշխան պետությունը Ռուսաստանը, ինքնիշխան պետությունը Չինաստանը, Մեծ Բրիտանիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, մի 10 երկիր են ինքնիշխան, միգուցե Ուկրաինան ինքնիշխան երկիր չի, բայց Ուկրաինան ուներ հնարավորություն տարածաշրջանային լիդեր դառնալու, արևելքի արևմուտքի միջև կամուրջ դառնալու, հրաժարվելու Եվրոմիությունից կամ առնվազն ՆԱՏՕ-ից ընդհանրապես, հայտարարելու, որ ՆԱՏՕ-ն ինքը չի մտնի, այդ ժամանակ ինքը կարողանար ետ պահանջել Ղրիմը, ետ, հասկանում եք, այդ դեպքում Ուկրաինան, իսկ հիմա Ռուսաստանը իր բոլոր տեսակի վախերը բացատրում է Ուկրաինայով, ռուսները իրականում, ես չէի ասի, որ իրենք չեն սխալվում, սրանք տակտիկական հաղթանակներ են, սա ուժեղ նախագահի օրոք տարված հաղթանակներ են, հետո ենթադրենք եկավ մի թույլ նախագահ, ենթադրենք Մեդվեդևը, ի՞նչ է լինել Ռուսաստանը, ոչ ոք չի կարող ասել, Ռուսաստանը օրենքի օրենսդրության երկիր չի, լիդերների երկիր է, եկավ թույլ նախագահ, անմիջապես սեպարատիզմը, ես օրինակ թաթարները, որոնք տեսնում են, որ Ղրիմի թաթարները ճնշված վիճակում են, առաջին թաթարները գլուխ կբարձրացնեն, չեչենները, որոնց Ռուսաստանը իր եղբայր ժողովրդի դեմ հանել է, նոնսենս, անհավատալի բան է, բաներ են կատարում, որ անհասկանալի, օրինակ վերցնում են մի կնոջ, որը Ուկրաինուհի է, որի պլանշետի մեջ ուղակի պրո-ուկրաինական լուսանկարներ են գտել, կապում են մի սյունի, անարգանքի սյունի, մարդիկ անցնում են ու թքում են կամ խփում են,
կամ ասենք գերիներին հանում են հրապարակ հետևի ջրի մեքենայով լվանում, հայ-ադրբեջանական կոնֆլիկտի մեջ այդպիսի բաներ չեն եղել, մենք տարբեր կրոնի, հարյուրամյակների թշնամություն, այդպիսի բաներ, մենք արժանապատվել ենք եղել, մտածում, որ ասենք մեր թշնամությունը հասկանալի է ընդհանուր առմամբ, բայց Ռուսաստան, Ուկրաինա այս թշնամությունը իսկապես անհասկանալի, որովհետև ապրում են տարբեր ինֆորմացիոն դաշտերում, իրենք իրականության մեջ չեն ապրում, իրենք ապրում են ստեղծված իրականության մեջ, երբեմն լինում է, որ այսինքն իրանց համար իրականությունը ոչ թե այն ինչ իրականություն է, այլ իրականությունը այն ինչ ներկայացվում է իրենց, ինչ հրամցում է իրանց, գիտեք, երևի թե շատերին ուզում են, որ այդպես լինի Ռուսաստանում, օրինակ պատկերացրեք, որ 23-24 տարեկան նորանկախ Ռուսաստանը բացի գազ ու նավթ վաճառելու հպարտանալու ուրիշ առիթ չունի, իրենք թերաժեքության կոմպլեքսի մեջ էին արդեն, եւ ահա Ղրիմը գրավեցին, ես դրանով եմ բացատրում այդ ցնծությունը, ինձ համար անհասկանալի է, որ մի երկիր, որ աշխարհի 1/6 տերն է, մի Ղրիմը վերցնում փոքրիկ, ու այնպիսի մի ցնծությամբ այդ ամեն ինչը, ինձ համար դա զարմանալի է, եթե ժողովրդի մեջ ինչ որ հպարտանալու պահանջարկ կա, Ղրիմը բավարարեց այդ պահանջարկը, ստացվեց, որ իրենք ահա Իսկ Ուկրաինան, ստացվեց, որ Ուկրաինան, ուկրաինացիները այսպես այդ ռոմանտիկ ալիքի տակ դուրս եկան հերանկարի վաղվա օրվա համար պայքարի, բայց արդյունքում կորցրեցին ոչ թե վաղվա օրը, այլ այսօրվա հացը, առայժմ կորցրեցին իրենց տարածքները, առայժմ կորցրեցին մեծ հնարավորություններ, դա քարածխի մեծ քարածխի քիմիական արդյունաբերության, մետալուրգիայի մեծ, շատ մեծ ավազան է Դոնբասը, իսկ ուկրաինական ամբողջ էկոնոմիկան կապված է այդ ամեն ինչի հետ, հիմա իրենք պիտի կարողանան ձև գտնելու, որպեսի գոնե տնտեսական, գիտեք, բաժանվելու եղանակներ էլ կան, եթե իրենք ճիշտ ձևով կարողանային, օրինակ Սլովակիան, Չեխիան բաժանվեցին շատ հեշտ ձևով, եւ ոչ մի պատերազմ չեղա, ոչ մի կրի չեղա, ոչ մեկի արյուն, գթից արյուն չեկա, եթե իրենք կարողանային այդպես անել, հիմա ինչպես վտանգված է Ուկրաինայի ապագան ընդհանրապես, եւ ուժեղ խարիզմատիկ լիդերներ են պետք, որոնք կկարողանան խոսել եւ արևմուտքի եւ արևելքի հետ, եւ արևմուտքի եւ արևելքի հետ, եւ արևելքի եւ Եվրամիության եւ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի հետ միաժամանակ եւ երկրի ներսում, եւ պիտի կարողանան երկիրը, որ պազլերի նման ծրվելա, բաժանվելա, իրենք պիտի երկիրը հավաքեն, իրենք պիտի տեղերում գտնեն նրանց, ով հարգանքի արժանի է, իրենք նախ եւ առաջ պիտի կարողանան դա ամոթը իրենց կրոնական առաջնորդների մի սեղանի շուրջ նստացնել, գոնե կրոնական առաջնորդները միավորվեն, որովհետև եկեղեցին բաժանված է, ուղափառ եկեղեցին բաժանված է 3 մասի, եւ բացի այդ կա նաեւ հունա կաթոլիկ եկեղեցի, որը եւս միահռելի զանգված է, գոնե իրենք միավորվեին, իրենք պիտի կարողանան ընդհանուր հայտարարի վերել, ոչ մեկը դրանով չի զբաղվում, երևի թե չկա էլ մեկը, որ կարողանա զբաղվել, կլինեն այդպիսիները, ուղղակի այսօրվա քաղաքական իրավիճակում հիմա ընտրություններ են, բնականաբար ընտրություններում հիմնականում անցնելու են ցուցակների, ցուցակներում լինելու են կամ նրանք, ովքեր արևմտական են, կամ նրանք, ովքեր արևելական են, արևելականները ըստ էության հիմա արդեն ավելի վատ, ավելի ճնշված վիճակում են, որովհետև կոմկուսը արգելվեց, ռեգիոնների կուսակցությունը բավական վատ իրավիճակում է, տեսնենք ինչ կլինի, հայերի վիճակ ինչպեսին է, հայերը ինչպես են դրսևորվում եւ դրսևորվում, հայերը իրենց լավ են պահում, բավական բարդ իրավիճակի կողմ, բավական բարդ իրավիճակում կարողանում են իրենց խելացի պահել, վերջերս շարասյուներ կազմակերպեցին, հայերյանունից ուղարկեցին այդ հակատերորիստական օպերացիայի գոտի, բոլոր հարցերում աշխատում են օգտակար լինել, բոլոր կապերով եւ այլն, իսկ ներհայկական հարցում մենք այնտեղ արդեն բավական թվով ընտանիքներ ունենք, որոնք կյանքում արդեն երկրորդ անգամ զրկվեցին տանիքից, մի անգամ Ադրբեջանում, այս անգամ էստեղ, մենք էլ ենք հիմա զգում ենք, որ հայերի մեջ էլ կան նրանք, ովքեր որ արևմուտքի կողմնակից են, եւ կան նրանք, ովքեր արևելքի կողմնակից են, բայց այնուամենայնիվ մեր ժողովուրդը խոսելու շնորք ունի, ես ականատես եմ եղել այդպիսի բաների, երբ ասենք հայկական կոնֆերանսների ժամանակ վիճելի հարց է դրվում, հանկարծ մի պահ պորտկում է գնում եք, լավ, մեր ինչ, մենք
հայերը իրար հասկանում են, սկսում են իրենց անելիքը անել։ Բավական թվով են հայեր ու դա շատ կարևոր է։ Շատ կարևոր է, որ կարողանան ճշմարիտ ձևով։ Հետո գիտեք ինչպես է, այնտեղ մեզ ընկալում են որպես Ռուսաստանի դաշնակից։ Եթե մինչև այսօր Ղարաբաղի Արցախի Արցախում ընթացող process-ները ընկալվում էին որպես ազգային ազատագրական պայքարի արդյունք ու հաղթանակ, հիմա իրենք ուզում են զուգահեռներ անցկացնել, որ դա նույնպիսի անեքսիա է, ինչպես Ղրիմի անեքսիա։ Մենք սկսում ենք նման հարցերում տուժել։ Ընդհանրապես ավելի լավ կլինի, որ մենք աշխատենք զուգահեռներ չկացնել։ Ես հասկանում եմ, որ մենք Ռուսաստանում առելի քանակով հայեր ունենք, բայց մենք նաև Եվրոպայում ունենք բնակիչներ, դրա համար մենք պիտի ձևակերպված, կանոնակարգված մոտեցումների շարք ունենանք։ Հավաք և զգուշ։ Միայն այդպես։ Եվ շատ, եւ ընդ որում մենք պիտի կարողանանք մտածել նաև մեր ինքնապաշտպանության մասին, որովհետեւ նման իրավիճակներում հնարավոր է նաև որ ինքնապաշտպանության հարկ լինի։ Մի խոսքով բարդ է վիճակը Ուկրաինայում, եւ ես սպայն հիշեցի Հայաստանում հավատարմա գրված դեսպաններից մեկի կոնկրետ Միացյալ Նահանգների դեսպաններ կարծեմ խոսքը, թե ասում է ժամանակ առ ժամանակ ինձ թվում է, թե Հայաստանում բարդ է, բայց Ուկրաինայի վիճակը շատ ավելի բարդ է, քան Հայաստանինը։ Գիտեք, ներողություն եմ խնդրում, ես էլ երբ որ երիտասարդներիդ հանդիպում եմ այնտեղ ես խմբեր ունեմ երիտասարդական, ես իրենց միշտ ասում էի, որ հարկավոր է վերադառնալ Հայաստանում ավելի լավ է լինելու։ Հիմա ես ասում եմ, հիշում եք, որ ասում էի Հայաստանում ամենալավ տեղն է։ Իրոք այդպես։ Բայց այս պարագայում ճիշտ է, ասենք չհամեմատվենք, չհամեմատենք իրավիճակը Ուկրաինայի հետ, բայց Հայաստանում էլ բավական այսպես անորոշ հեռանկարներ են եւ դժվարություններ։ Կոնկրետ այս իրավիճակում, երբ որ Ուկրաինան դարձավ այն առանցքը, որ ստեղծվեց այս բաժանարարքը ծեր արևմուտք Ռուսաստան, եւ Հայաստանը իր ընտրությունը կատարեց, հիմա գնում է դեպի Եվրասիական տնտեսական միություն այն պայմաններում, երբ ամբողջ Եվրոպական միությունը, Միացյալ Նահանգները պատժամիջոցներ են կիրառում Եվրասիական տնտեսական միության լիդերի, այսպես ասենք, հա, նկատմամբ, դա չի կարող իր ազդեցությունը չունենալ, եւ հետո հենց Եվրասիական տնտեսական միության ներսում հակասություններ, տարաձայնություններ, անորոշություններ, մենք ճիշտ ուղով ենք գնում։ Մենք գնում ենք մի տեսակ ստիպված ճանապարով։ Այսինքն մենք հասկանում ենք, որ այսօրվա ելքը սա է։ Ես օրինակ մինչև Նազարբայևի մասին Պուտինի հայտարարությամբ հանդես գալը, որ Նազարբայևը տաղանդավոր ղեկավար է իր ժողովրդի եւ պետությունն է ստեղծել մի տեղում, որտեղ ընդհանրապես պետություն չի եղել, ես մինչ այդ հայտարարությունը մտածում եի, որ Պուտինը ծրագիր ունի։ Ինքը գիտի ինչ է անում։ Ինք ուզում է Եվրասիական միություն ստեղծել, ինք ուզում է ասիական ուղղվածությամբ երկիրը հզորացնել, բայց երբ Պուտինը հայտարարեց, որ Նազարբայևն է պիսին, ու Նազարբայևը պատասխան հայտարարություն էր, որ կարող է դուրս գալ, ես հասկացա, որ Պուտինի գլխում իրոք խառնաշփոթ է։ Ինքը իրոք, այսինքն այնքան վստահ է իր վրա, որ ինքը մտածում է, որ եւ արևմտյան ճակատով կարող է հաղթել, եւ եթե պետք լինի ղազախական հողերն էլ պիտի կարող է վերադարձնել, Օրենբուրգի մարզին գցել կամ չգիտեմ ինչ։ Ցույց տվեցին իրադարձությունը, որ այդպես է։ Սա խոսում է այն մասին, որ իրոք, ինչպես դուք ասում եք, շատ հեղեղուկ վիճակ է։ Մենք դաշնակից ունենք, դա Ռուսաստանն է։ Մենք ունենք հնարավոր դաշնակիցներ, դա Իրանի Հանրապետությունն է եւ Վրաստանն է։ Մենք պիտի այս ուղություններով աշխատենք, բայց ամենակարևորը, մենք շատ ուժեղ ժողովուրդ ենք, շատ հզոր, մենք պիտի մեր ժողովրդին աշխարհով մեկ կազմակերպենք, մենք պիտի այնպես անենք, որ ամենուրեք քաղաքական նորմերի որոշակի բան պիտի լինի, պրիզմա, որոնք պիտի ընդունելի լինեն եւ Հայաստանում ապրող, եւ Ռուսաստանում, եւ Ուկրաինայում, կամ այսինքն օրենք կամ կետեր պիտի լինեն, որոնք ոչ մեկը չի կարող ասել, ես սա չեմ ընդունում, այսինքն պիտի ընդհանուր մի հայտարար լինի, եւ դրա շուրջ մենք պիտի բազմաթիվ կազմակերպություններ ստեղծենք, որոնք վտանգավոր պահին պիտի կարողանան գլուխ բարձրացնել աշխարհի տարբեր տեղերում, որպեսի յուրաքանչյուր տեսակի, կարևոր չի թե դա ով կլինի, յուրաքանչյուր տեսակի ագրեսոր հասկանա, որ այս ժողովրդի հետ դժվար է լինելու։
Լավ, մենք արդեն ավարտում ենք 2-3 րոպե ժամանակ ունենք եւ մի փոքր քաղաքական թեմայից ուզում եմ շեղվել, հատկապես որ մեր առաջին հանդիպումից հետո ինձ համար բացահայտեցի նաեւ ձեր քաղաքական հակումներն ու գործունեությունը։ Քիչ առաջ ասում էիք, թե հանդիպումների ժամանակ երիտասարդներին հորդորում եք վերադառնալ Հայաստան, որ Հայաստանում լավ է, որ Հայաստանում ավելի լավ է լինելու։ Ձեզ չի կանչում Հայաստանը, ձեր, ինչքան գիտեմ, ձեր նախնիները Չինարի գյուղից են, հա, Չինարին, չգիտեմ, Հայաստանը, այդ հողը, հուշերը, ապրումները մանկության, ընկերները։ Իհարկե կանչում է, իհարկե անպայման։ Ես կարծում եմ, որ ես էլ շատ շուտ մոտ ժամանակում ընտանիքով կվերադառնամ։ Ուղղակի ես ընտեղ անելիք ունեմ։ Ես ընտեղ ռեալ անելիք ունեմ, որովհետև մենք պատկերացրեք, որ մենք շատ հզոր համայնքներ ունենք, որոնք ապրում են համայնքների համար։ Քանի որ մեր պետությունը արժե զրկվել է վերջին ժամանակ պետական կառույցները, քանի որ այսպիսի մի բարոյական ինֆլացիա կա, համայնքները սկսում են չհպարտանալ Հայաստանով, սկսում են Հայաստանի հետ չկապվել, ծիծաղել, ծիծաղով վերաբերվել Սփյուռքի նախարարությանը եւ այլ։ Մեզ հարկավոր է շրջել։ Մենք եթե մեր համայնքները հանուն Հայաստանի գոյություն չունենան, ինչ իմաստ է համայնքների մեջ։ Իմաստ չեմ տեսնում, իրենք բոլորը գնչու կդառնան անհայրենիք։ Սա շատ կարևոր է, եւ ընդհանրապես մենք ունենք արտաքին Սփյուռք, այսինքն Սփյուռք, որ գոյացել է Եղեռնից հետո, որտեղ լուրջ անկյունաքարերի շուրջ ամեն ինչ զարգացել, եւ ունենք ներքին Սփյուռք, որ բավականին հզոր է, բայց այդ անկյունաքարերը չեն զգացվում։ Այս առումով մենք շատ անելիք ունենք, շատ։ Լավ, եւ ավարտենք մի քառատող կամ մի քանի տող ուզում եմ ընթերցել ձեր գործերից մեկը, որ ազդեցիկ էր գոնե ինձ համար։ Աշուն է տատս արաղը քաշել, շշերն է լցրել, շշմելու բան է։ Մաճառն էլ կամած գինի է տարել, սիրտս կիսաբաց արված մառան է։ Հայրս ճառասած, պոետ է հարված, չարենց է սևակ, իսկս Սահյան է։ Ես դեռ պատանի անսեր անաստված, մի տիծուի կա, բայց հարևան է։ Գնամ մի համբյուր թակում, գողանամ, նրա համբյուրը տեղու դարման է։ Մեր զրույցը հատկապես վերջնամասում դարձավ քաղաքական գեղարվեստական, բայց այսպես էլ երևի կարելի է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շատ շնորհակալություն։ Ամենաճշմարիտը դա է, այդ համբույրը գողանալը, մնացածը սուտ է։ Այսքանը, սա երկրի հարցը ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի հայ-ուկրաինական համագործակցություն կազմակերպության նախագահ Դավիթ Վանյանի հետ։ Լավ, մնացեք։